Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Դավիթ, իսկ հապկի մասին հայտարարությունը ինչու նորից այսպեսի աղմուկ հանեց։ Կարծես թե այդ հայտարարության մեջ ոչ մի նոր բան չկար։ Նախ, եթե խոսքը վերաբերում է վարչապետի հայտարարությանը սառեցման հետ կաված եւ այլն, շատ կնճռոտ ոչ տեղին հայտարարություններ սառեցում բառը։ Հա, ընդհանրապես նման հասկացություն քաղաքական իրավական չկա նման, հասկանում եք, կամ դուրս են գալիս անտամայությունից, կամ չգիտեմ, ինչը նշանում սառեցնել հար, կամ միակողմանի սառեցում։ Դե փաստն այն է, որ հայկական կողմը հիմա միջոցառումներին չի մասնակցում։ Դա նշանակում է չմասնակցել, դա չի նշանակում։ Սառեցնել մի քիչ ճիշտ չի, հասկանում եք, այդ ֆորմատի, հասկանում եք, խոսում ենք դիվանագիտական բառամտերքով։ Սառեցում հասկացություն չկա, նորից եմ կրկնում, իրավաքաղաքական այդպեսի ռեժիմ հասկացություն գոյություն չունի։ Պարոն Նացականյան, մենք ինչ ենք անում։ Մենք ցույց ենք տալիս այդ կերպ մեր դեմարշը, հա, որոշակի բան։ Այս ժամանակին կարծեմ ձեր տաղավարվում էլ առիթ եղել, ասել եմ։ Որոշեք կամ դուրս եք գալիս։ Դե պարզ է, կամ դուրս չեք գալիս։ Ժողովրդական լեզվով ասած, մենք հապկի խերը չտեսանք մեր բոլոր դեպքերում։ Ապրեք առավել եւս, եթե դուք տեսնում եք խնդիրներ կան, դուք տեսնում եք, որ վերբերնել հարաբերությունները հնարավոր չի։ Դուք եթե ռևերս եք անում քաղաքական, դուք եթե ուղղակի այստեղ խնդիրը ինչու՞մ է կայանում, հասկանում եք, եթե նման ռազմակայական ալյանսից դուրս ես գալիս, դու պետք է հասկանաս, որով ես փոխանելու։ Իսկ եթե մեկը ասի, թե մենք պետք չենք, մենք մեզ պետք չի ինչ որ, մենք ԱԲԱ ռազմագանացված, ուրեմն որևիցե ալյանսի մասնակից չենք, ես ձեզ ասում եմ, դրանով խիստ վտանգում է մեր ազգային անվտանգությունը։ Դա անլուրջ է, հասկանում եք, այսինքն ինչով փոխարինել հապկը։ Ես հիմա տեսեք, ես չգիտեմ, դա փոխարինել կարելի է կոչել, թե ոչ։ Ֆրանսիայի հետ փոխհարաբերությունները բերում են արտաքին անվտանգային այդ սեգմենտի դիվերսիֆիկացման, չէ՞, մենք հաստատ այդ ճանապարհով ենք։ Ստոպ, այդտեղ ստոպ, այդտեղ ստոպ, պարոն։ Հիմա մի բան էլ ավելացնեմ նոր։ Հիմա մենք նույնը կարծես անում ենք Հունաստանի հետ, եւ կան տեղեկություններ, որ հունական կողմը նույն հավաստիացումներն է հնչեցնում Հայաստանի անվտանգության եւ ինքնիշխանության հասցեին, ինչ որ անում է Ֆրանսիան։ Այ գոնե այս ձեռագիրը երևում է բարձր։ Եկեք տարանջատենք, այդ շատ կարեւոր հարցադրում եք անում։ Պարոն Մնացականյան, Ֆրանսիայի հետ մենք ունենք ռազմակայական համագործակցություն առևտրային պայմանավորվածություն, ըստ որի ռազմական տեխնիկայի եւ սպառազինության առևտուր ենք անում։ Այո, մենք բերել ենք պաշտպանական համակարգի ռադարներ, հա, դա բոլորս գիտենք, բայց նորից եմ կրկնում, դա չի հասել նրան։ Մենք ունենք դրա կարիքը։ Մի վարյան, մեր ակնարկ եղել է, որ դա կարող է վերածվի, ես ինքս եմ ասել, որ եթե նման տեմպերով գնա, գուցե սա վերածվի նույնիսկ ռազմակայական ալյանսի, նույնիսկ դաշնակցային, բայց է թող վերածվի, մենք այդ փոսը պետք է լծենք։ Թող վերածվի, ես ասել եմ, ի՞նչ կա վարկը։ Հայաստանի Հանրապետությունը այսքան տարի վերածվել է մի երկրի։ Հայաստանի Հանրապետությունը կաշկանդված չէ ցանկացած պետության հետ ցանկացած տեսակի զինամթերքի ներմուծումով, ռազմակայական հարաբերություններ հաստատելով։ Դա մեր ցանկության, մեր որոշելու է։ Ուրիշ բան, դե տեսեք, դա եմ ասում, մարդիկ գիտեն, շատ դեպքերում է էֆորիկ այսպես ուրախության մեջ են ընկնում։ Այստեղ մենք պետք է ճիշտ տարանջատենք, Ֆրանսիայի հետ մենք ունենք ռազմատեխնիկական համագործակցության եւ ներմուծման արկու վաճարկի պայմանագիր, ըստ որի նա տրամադրում է այսինչ զինամթերքները։ Ինչ վերաբերում այ դուք ասում եք նաեւ տարածաշրջանում ավելի մոտ Իրանի հետ, մենք Իրանի հետ առ այսօր դաշնակցային հարաբերություններ չունենք, մենք չենք փորձում անգամ դաշնակցային հարաբերությունների, ռազմաստրատեգիական հարաբերություններ հաստատել, մենք չենք փորձում։ Այն որ քտի տակ անմիջապես քո հարևանությամբ, մենք հույսը դրել ենք, պարոն Մնացականյան, մենք հույսը դրել ենք, մենք դիդորտի կարգավիճակով Իրանի հետ հարաբերության համատեքստում, դիդորտի կարգավիճակով նստած սպասում ենք, որ Իրանի կարմիր գծերն են մեզ հետ արկում, որով Հայաստանի այսպես հետ սամանը պետք է անձեռն մխելու։ Դա այդպես է։ Հասկանում եմ, ասում եմ, մենք դրել ենք մեր հույսը Իրանի կարմիր գծերի վրա։ Ո՞վ է ինչ հույս դրել, բայց Իրանը իշխանությունը եւ այդ շահերը համընկնում են մեր շահերին։ Վերջացավ, այս բայց դա քիչ է։ Պարոն Մնացականյան, քիչ է։ Տարածաշրջանում դու գոնե հարևան մեկ դաշնակից պետք է ունես։ Աշխարհագրորեն, պատմաշխարհագրորեն ընձեռվել է նման հարաբերություն հարևան Իրանի Իսլամական Հանրապետությունը, որի համար այո, այսինքն ֆրանսիական թևին պետք էր մերժել, պետք էր իրանել։ Բացարձակ, նորից եմ կրկնում, բացարձակ ընդհակառակը եղբայրական հարաբերությունները Ֆրանսիայի ժողովրդի հետ ամենաբարձր մագարտակի են հասել, ընդհուպ մինչև որ այսօր մենք նաև զենք ենք ներմուծում։ Ես նորից եմ ասում, ուղղակի մենք չենք տեսնում, մենք լսում ենք ակնարկ,
այն մասին, որ դա կարող է վերածվի ռազմաքաղաքական ալյանսի, բայց որպես այդ այդպեսի պոտենցիալ ունի Հունաստանը։ Պոտենցիալ ունի նաև Հունաստանը, ունի Կիպրոսը, մենք կարող ենք խոսել Սիրիայի հետ, թեգուզ եւ պատերազմական ես չեմ ուզում այդ բառը ասեմ, շատ դեպքերում հագաթուրքական, հագաադրբեջանական կոալիցիա, այսպես պետություններ, որոնք որ հա հետ ոչ բարյացակամ են համենայն դեպս եւ Հայաստանի հանդեպ ունեն որոշակի այսպես եւ էմպաթիա եւ սիմպաթիա, նրանց հետ միանշանակ։ Մենք ուղղակի ճիշտ չենք օգտագործում մեր ռեսուրսներն ու ունեցած պոտենցիալը, մենք ճիշտ չենք խոսում, մենք ճիշտ չենք հարաբերվում, պարոն Մնացականյան, առավել եւս ռազմաքաղաքական տեսանկյունից։ Ես նորից եմ գրկում, խիստ ողջունելի է Լեկորնյուն, երբ որ եկավ, ես ավելին էի սպասում, ես ասացի կարող է հիմա նույնիսկ զարմացնի մեր հասարակությանը, հայտարարեմ, որ ռազմաքաղաքական այնպիսի դաշնակցային հարաբերությունները, որով նույնիսկ պետք լինի ֆրանսական զինուշ կարող է ներկայությունը իրապահով այստեղ բազայի նման ինչ-որ մի բան, հա, բայց չկա, որովհետև մենք դեռևս մենք ունենք այստեղ խնդիրներ, մինչև մենք մեր խնդիրները պարզաբանումները չանենք Ռուսաստանի դաշնության հետ։ Հիմա տեսեք, այս ֆոնին հայտնվում է Թուրքիայի տրանսպորտի նախարարի հայտարարությունը Զանգեզուրյան միջանցքի, ծանոթ եք, չէ՞։ Այո, ասում է Զանգեզուրի միջանցքի բացումը կմեծացնի Բաքու, Թբիլիսի, Կարս երկաթուղով բեռնափոխադրումների ցավալը։ Դե մեզ ինչ մեծացնում է այդ ցավը։ Դե մեզից ասում է հայ այդտեղ մի հատ վերջում մի հատ sense 2-3 բառանոց նախադասություն կա, ասում է դե Հայաստանն էլ կարող է օգտվի դրանից։ Հայաստանը կարող է օգտվի նրանից, որ եթե ընդունենք, որ այսինքն սա պայմանի նման է հնչում։ Պայմանի նման է այսպես, Հայաստանը մասնակից է դառնում, որովհետև 40 կիլոմետր, 43 կիլոմետր անցնելու է տարածքը Հայաստանի միջով եւ Հայաստանը բնականաբար որպես տրանզիտային, այսինքն Իրանի ձեր քաշեցին, Իրանի հետ չեմ Իրանի ձեր չեն, Իրանի տարբերակը կա ու կա, որովհետև սա հայաստանյան տարբերակ ավելի կարճ է, ավելի սեղմ ժամկետներում ես հասնում, հա, եւ այստեղ ստացվում է, որ Հայաստանը ուղղակի կարող է օգտվի, որտեղ նույն սկզբունքով Իրանին են վճարում որպես տրանզիտ երկիր, հա, եւ մաքսային եւ հարգային եւ տրանսպորտիրովկայի գումար եւ այլն, նույն ձեւով Հայաստանն են վճարելու ավելի քիչ, որտեղ աշխարհագրորեն երբ որ նայում ենք Ադրբեջանով, երբ որ գալիս է Իրանի տարածքի միջով անցման հատվածը ավելի շատ, ավելի երկար է, իսկ այստեղ Հայաստան եւ Հայաստանին, հա, իբր Հայաստանը եւս սրանից օգուտ կքաղի բնականաբար։ Եվ վերջինը, Դավիթ, ի՞նչ ինտրիգ է պարունակում Զելենսկո հավանականայիցը Հարավային Կովկաս, մեր այդպես ասենք, որովհետև թուրն բռնում կա, թե Զելենսկին թռնում է ուղիղ Երևան։ Նախ տարբեր կարծիքներ են հայտնում, ասում են տարածաշրջանային այց է, դեպքում մասնավորապես լինելու է այց է եւ Հայաստան եւ Ադրբեջան, ինչու՞ չէ Վրաստան նաեւ։ Գիտեք, ես շատ խիստ վերապահում, շատ խիստ հասկանում եմ ինչը, շատ խիստ վերապահումներ ունեմ իր այցի այդ գալու հետ կապված, նույնիսկ ինչ որ այսօր հարցազրույցներ էի տալիս, ասում էին՝ բա որ գա, այ հենց հիմա էլ ազգային ժողովի նախագահ ասում էր Զվարթնոցից ռուսական սահմանապահ զորքերը դուրս գան եւ առհասարակ զորքերը դուրս գան, հա, Զվարթնոցի սահմանապահների պատմությունը ուրիշ պատմություն է, ուզում ասեմ, բերում համադրում են նաեւ, որ ոնց դամադեդովային միջազգային հետախուզման մեջ գտնվում է, իհարկե, հիշում, ուզում ասեմ, չէ, այստեղ ի՞նչն է, էլի ինչի մասին է խոսքը, լավ, ի՞նչ օրակարգով է գալիս Զելենսկին, ով գիտի, դե մի այդպիսի բաներ չեն գնում, պարտական է, եկեք փորձենք առանց վանգայություն անելու կռահենք, հա, այստեղի հավադարմատարը Ուկրաինա հա ժամանակավոր հավատարմատարը վստահեցնում է, ասում է Հայաստանի համար, ցիտում եմ, Հայաստանի համար գարունը կարծեմ ասում էր շատ լավ է լինելու, որտեղ Ուկրաինան օգնելու է Հայաստանին, նախ կներեք, մեկը լինի Ուկրաինային օգնի, իհարկե կան օգնողներ, բայց ինչով է օգնելու Հայաստանին Զելենսկին, կամ Զելենսկու գալը ընդհանրապես դիվանագիտորեն քաղաքական գնահատական, եթե մենք դրան տանք, լավ կներեք, ի՞նչ ալնելու։ Եթե այդպիսի կոնտակտ է ստեղծում, Հայաստանը պետք է ասեր, չգաք, հանկարծ չվնասեք։ Չէ, տեսեք, ճիշտ մատուցելու ձևը կա։ Եթե ես, որպես ղեկավար մարմին, pedagogan այր հրավիրում եմ կամ հրավեր ինքնակամ է գալիս, ես պետք է հասկանամ, թե լավ ինչ ֆորմատով է, ինչ օրակարգով է գալիս։ Եթե որոշակի համագործակցության պայմանագրեր ստորագրելու, թարմացնելու նախկինում ունեցած, հա,
ուրեմն հայ-ուկրաինական որոշակի համաձայնագրեր հասկանալ եւ ճիշտ լավ այստեղ ամեն շատ անորոշ է համենայն դեպս գիտեք դա ինֆորմացիան գցել են ես դեռ չեմ կողնորոշում թե ինչ են ստուգում այդ ինֆորմացիան այո բրեք ու ժողովրդի մոտ արդեն տարակարծություններ է գալիս այս դեպքում սկսում են տարբեր բան մանավանդ երբ որ հաշվարկում են այս համատեքստում ռուսական հանգամանքը եւ այդ ցայտնոտը